Էս ծանոթ բան ա։ Ուրեմն մարդ կա, որ էս մուրճը ժողովրդի վրա ճոճում ու սպառնում ա։ Էսի այսօրվա Հայաստանի խորհրդանիշն ա, սեփական ժողովրդի վրա մուրճ ճոճելը, սեփական ժողովրդին նստեցնելը։ Իսկ ո՞րն ա վաղվա Հայաստանի խորհրդանիշը։ Էս մուրճը տամ։ Էլ չտաք ձեռը։ Վաղվա Հայաստանի խորհրդանիշը բահն ա, ժողովուրդ։ Բահը։ Բահը շինարարության մասին ա։ Բահը կառուցելու մասին ա։ Մեր երկրում հողատարածքների կեսը, 200,000 հեկտար անտեր ա։ 8 տարում 40,000 հեկտար անտեր ա մնացել։ Վաղվա Հայաստանը, ուժեղ Հայաստանը ծաղկացնելու է այդ հողերը, այդ գյուղերը, կառուցելու ա։ Մեր երկրում հազարավոր մարդիկ չունեն բնակարան, հազարավոր մարդիկ ապրում են վարձով, Արցախից բռնի տեղահանվածները չունեն բնակարան, Գյումրիում երկրաշարժից տասնյակ տարիներ հետո Սպիտակում չունեն բնակարան։ Ինչպես են կառուցելու այդ բնակարանները, ինչպես են կառուցելու 20,000 բնակարան։ Բավ։